Aliyev 26 անգամ իր երթմնակալության ելույթում հիշատակեց Հայաստան բառը, 25 անգամ էլ Ղարաբաղ բառը ու 0 անգամ խոսեց բանակցությունների մասին։ Ալիևը հողորտած, թե իր բանակը ցույց է տվել ուժը մարտի դաշտում, հաղթանակ է տալել ու ապացուցել, որ որևէ ուժ չի կարող կանգնել իրենց և Հայաստան միջև հարաբերություններում և որ իրենք պիտի պարտադրեն օրակարգերի, իսկ Հայաստանին օգնող պետությունները պիտի հաշվի նստեն արկա իրողության հետ։ Իսկ հաջորդիվ հայտարարեց, թե եթե Հայաստանը չդադարի տարածքային պահանջներ առաջադրել Ադրբեջանի նկատմամբ ու չփոխի ներքին օրենսդրությունը, ապա խաղաղության պայմանագրի մասին խոսք գնալ անգամ չի կարող, ու այստեղ է, որ առաջին անգամ Փաշինյանը երևի ստիպված եղավ պատասխանել Ալիևին, ավելի շուտ ոչ թե ուղիղ Ալիևին, այլ Բաքվից հնչող պահանջներին։ Լսենք։ Սա կառուցողական դիրքորոշում չէ և կրկին Հայաստանի անունից վերահաստատում եմ Հայաստանի Հանրապետության պատրաստակամությունը գնալ կոնկրետ լուծումների, որոնց սկզբունքները արդեն իսկ պայմանավորված են։ Ինչ սկզբունքների մասին է խոսքը։ Միջազգային հարթակներում գրավոր կերպով հրապարակային արձանագրված պայմանավորվածության, որ Հայաստանն ու Ադրբեջանը միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչում են 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրի հիման վրա և Ալմաաթայի հռչակագիրը պետք է լինի սահմանազատման գործընթացի քաղաքական հիմքը։ Սա նշանակում է, որ մեզ մնացել է ըստ էության տեխնիկական աշխատանք։ Քարտեզների և գետնի վրա վերարտադրել հայկական և ադրբեջանական ԽՍՀ-ների միջև 1991 թվականի դրությամբ դե յուրե արկա սահմանը դրանց իրավական հիմքերը վերհանելու միջոցով և լուծել հարցը։ Նույն սկզբունքով պետք է հասցեագրել նաև այսպես կոչված էքսկլավ անկլավների հարցը, ասենք Արծվաշենի տարածքը որոշելու համար պետք է իրավական փաստաթղթերի հիման վրա գծել նրա սահմանը և հետագա բանակցությունների արդյունքում որևէ բանաձևով լուծել նաև այդ հարցը։ Բայց Ադրբեջանը պարբերաբար խուսափում է գնալ նման լուծումների, փորձ անելով գնալ տեղայնացման ճանապարհով։ Մենք համաձայն ենք նույնիսկ այս տարբերակին և սահմանագծում իրականացնել անգամ մարս առ մարս ամեն հատվածում վերարտադրելով սահմանը և ապա իրականացնել զորքերի դիրքավորման ճշգրտում ըստ վերարտադրված սահմանագծի և անցնել հաջորդ հատվածին, իսկ էքսկլավային հարցերը թողնել ամենավերջին փուլին։ Այսինքն կա տարբերակ, երկու տարբերակ կա, որ նախ ամբողջ սահմանագծով իրականացնում ենք սահմանագծում և անցնում դրա իրագործմանը, երկրորդ տարբերակն այն է, որ կտորների ենք բաժանում սահմանը և կտոր-կտոր սահմանագծումով գնում ենք առաջ։ Եվ ըստ էության մենք համաձայն ենք նաև երկու տարբերակներն էլ մեզ համար ընդունելի են վերնշված սկզբունքների շրջանակում։ Բայց Ադրբեջանը կարծես թե խուսափում է նաև այս տարբերակից և մեր վերլուծությունը ցույց է տալիս, թե սրա համար կարող է լինել մեկ պատճառ։ Եվ այդ պատճառը կարող է լինել, օրինակ, ռազմական գործողություններ սկսելը սահմանի որոշ հատվածներում, հետագայում ռազմական էսկալացիան Հայաստանի Հանրապետության դեմ լայնածավալ պատերազմի վերածելու հեռանկարով։ Այս մտադրությունը ընթերցվում է պաշտոնական Բաքվից հնչող բոլոր հայտարարություններում ու գործողություններում։ Կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության կառավարության քաղաքականությունն է ակտիվ բանակցություններում ներգրավվելու միջոցով հնարավորը անել նման զարգացումները կանխելու համար, միևնույն ժամանակ ամուր կանգնելով Հայաստանի Հանրապետության բոլոր լեգիտիմ շահերի պաշտպանության դիրքերում։ Այդ լեգիտիմ շահերն են Հայաստանի տարածքային ամբողջականության, ինքնիշխանության պաշտպանությունը, ու չեմ կարող չնկատել, որ պաշտոնական Բաքվից վերջին օրերին հնչող մի շարք հայտարարություններ Հայաստանի օրենսդրական դաշտի մասին մեր երկրի ինքնիշխանության խախտում են և միջամտություն մեր երկրի ներքին գործերին։
Փորձերը մեկնաբանելու, թե Հայաստանի Հանրապետության օրենսդրությունում խաղաղության պայմանագրի ստորագրմանը խանգարող որևէ դրույթ կա, իրականության հետ որևէ կապ չունեն։ Ինչպես ասել եմ, խաղաղության պայմանագրի բանակցությունների ընթացքում Հայաստանին և Ադրբեջանին հաջողվել է մի շարք հոդվածների վերաբերյալ համաձայնության գալ, և դրանցից մեկն այն մասին է, որ կողմերը չեն կարող հնուխեղում անել իրենց օրենսդրության վրա խաղաղության պայմանագրի որևէ դրույթի կատարումից հրաժարվելու համար։ Հետևաբար, Հայաստանի Հանրապետության օրենսդրության մեջ խաղաղության պայմանագրի իրագործմանը խոչընդոտող որևէ դրույթ չկա, և սա ոչ միայն քաղաքական, այլև փորձագիտական գնահատական է, որի իրավական նրբությունների մեջ խորանալու անհրաժեշտություն առնվազն այս պահին չեմ տեսնում։ Իհարկե, Փաշինյանի խոսքի մեջ չկա այն կոշտությունը, որը կա Ալիևի խոսքի մեջ, սակայն պնդել, որ այն պիտի լինի, ազնվորեն չեմ կարող։ Հաշվի առնելով Հայաստանի Հանրապետության շատ խրթին իրավիճակն ու արտաքին քաղաքական մարտահրավերները, Հայաստանի իշխանությունների հեղեղուկ քաղաքականությունն ու չկողնորոշվելու բացառիկ ունակությունը մեզ զրկել են իրական ու հիմնարար դաշնակիցներ ձեռք բերելու հնարավորությունից։ Հայաստանի Հանրապետությունը այս պահին ՌԴ դաշնակիցը չէ, սակայն դաշնակից էլ չէ հավաքական արևմուտքին կամ առանձին վերցված բարեկամ Ֆրանսիային կամ Ամերիկայի Միացյալ Նահանգներին, որքան էլ այդ ուղղություններից գան շատ հստակ ազդակներ պաշտոնական Երևան, և ուրեմն Փաշինյանն ու իր շրջապատը կարող են արդարացնել վարչապետի ներփիկ հռետորաբանություն։ Մյուս կողմից դժվար է չնկատել նաև, թե ինչպես են ակտիվանում Ռուսաստանի դաշնության ու Ադրբեջանի համատեղ ջանքերը, ինչպես են նրանց ԵՄ-ի դիտորդների Հայաստանից դուրս մղման գործում ձայնակցում Թեհրանը։ Հայկական հասարակության մեջ կա շատ հստակ կոնկրետ մեծամասնության պահանջ՝ լքել ռուսական ինչպես ռազմական, այնպես էլ տնտեսական նախագծերը, կամ առնվազն թույլատնել դրանց ազդեցությունը Հայաստանի վրա։ Եվ ի վերջո անդադար խոսում է ԵԱՏՄ-ի և առավել ևս ՀԱՊԿ-ի մասին։ Իշխանությունները սրա հետ հաշվի չնստել չեն կարողանում, կամ հետագային չեն կարողանալու, քանի որ գործում է արևմուտքի փափուկ ուժն ու հանրային կարծիքը վերապոխվում է, այդ թվում հիմք ընդունելով արդարացի պահանջները կամ չբավարարված պահանջները Ռուսաստանի դաշնության նկատմամբ։ Ռուսաստանի դաշնությունը այլևս վստահելի դաշնակից չէ հայ ժողովրդին կամ հայաստանյան հասարակությանը կամ հասարակության մեծամասնությանը, ավելին որոշ դեպքերում ընկալվում է իբրև թշնամի։ Ժամանակին այս տրամադրություններին աջակցում էին նաև իշխանականները, մինչդեռ վախի թե զգուշության պատճառով թեթևացրել են իրենց քննադատությունը Ռուսաստանի նկատմամբ, բայց միևնույն է ցուցադրում են, որ ավելի շատ նախընտրում են սեղմել Բորելի ու օրինակ Կոլոմինայի ձեռքը, քան ասենք Լավրովի ու Պատկուշևի։ Իսկ հայկական հասարակության մեջ ձևավորված ատելությունը առ ՀԱՊԿ հասել է իր պատմական գագաթին։ Բորելն էլ բոլորն էլ վստահ են նրանցում, որ ՀԱՊԿ-ից հեռանալը պետք որքան հնարավոր է շուտ, ու այս տրամադրությունները էլ ավելի ակտիվ գործողությունների են մղում հենց ռուսական կողմին։ Ռուսաստանի արտգործնախարարության տարբեր կալիբրի պաշտոնյաներ, ՀԱՊԿ հրամանատարներ ու պաշտոնյաներ անթակույց սպառնում են Հայաստանին, պնդելով թե առանց ՀԱՊԿ-ի Հայաստանի Հանրապետությունը կկորցնի իր ինքնիշխանությունը, օզարման հայտարարություն։ Մեջբերեմ մի հատված։ Մեր կարծիքով Հայաստանի անվտանգության ապահովման տեսանկյունից ՀԱՊԿ մեխանիզմին այլընտրանք օբյեկտիվորեն չի նկատվում։ ՀԱՊԿ-ի անդամ երկրները միշտ եղել են և մնում են բաց Երևանին աջակցություն ցուցաբերելու համար։ Ժամանակին Հայաստանին առաջարկվում էին և ռազմատեխնիկական բնույթի միջոցառումներ, և պրոֆիլային անձնակազմի պատրաստման հետ կապված միջոցառումներ, և ՀԱՊԿ մոնիտորինգային առաքելության ուղարկում Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանամերձ շրջաններ, բայց ցավոք, ինչպես պնդեց Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարի տեղակալ Գալուզինը, այդ փուլում այդ գաղափարներն ու առաջարկները հավանության չեն արժանացել և չեն իրագործվել։ Եվ այստեղ Սույն Պաշտոնյան զբաղվում է լարախաղացությամբ բացահայտորեն։ Ու գրեթե զուգահեռ Բաքվի իշխանությունների հետ, որոնք վերջերս գորգի վրա էին հրավիրել Բաքվում Եվրամիության դեսպանին, զգուշացնելու, որ Հայաստանում տեղակայված ԵՄ դիտորդների առկայությունը դառնում է Ադրբեջանի համար անընկալելի և անընդունելի, Մոսկվան ևս հիշեցնում է, որ արևմուտքը չի կարող ամրանալ Հարավային Կովկասում։ Նույն Գալուզինը
հայտնում է, մեջբերեմ մի դրվակ եւս, ներողություն եմ խնդրում ես մեջբերումների համար։ Անդրկովկասում արևմուտքի շահերը կապված են ոչ թե Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման հարցում Հայաստանին օգնելու եւ խաղաղության ու կայունության հասնելու հետ, այլ Ռուսաստանին այդ գործընթացից դուրս մղելու եւ նրա սահմանների անմիջական հարաբերությամբ լարվածության եւս մեկ օջախ ստեղծելու հետ։ Մենք, այնուամենայնիվ, ասում եք Գալուզինը, ակնկալում ենք, որ որքան շուտ Երևանում հաղթահարեն իրենց կասկածները հապկի նկատմամբ եւ վերադառնան կառուցողական, արդյունավետ եւ բովանդակալ լիցքի ներկումների, քաղաքական եւ փորձագիտական մակարդակներում այդ կազմակերպության ուրակարգում դրված հարցերի շուրջ, այնքան ավելի լավ, եզրափակում է Լավրովի տեղակալը։ Նրան միանում է ի դեպ մեկ այլ բարձրաստիճան պաշտոնյա, Ռուսաստանի Հանրապետության խորհրդի քարտուղար Պատրուշևը, մեջբերեմ նրան ևս, որ ավելի պարզ եւ ամբողջական դառնա, թե սպառնալիքների ինչ շերտավորում է ձևավորվում Մոսկվայից Հայաստանի նկատմամբ։ Ասում է. Մենք տեսնում ենք նաեւ արևմտյանների ցանկությունը ցնցելու իրավիճակը հարավային Կովկասում, ինչպես նաեւ միջամտելու հայ-ադրբեջանական կարգավորմանը, ինչը հանգեցրել է իրավիճակի սրմանը։ Այս շրջաններում ասել է Պատրուշևը, ելույթ ունենալով Բիշկեկում Աղվաստանի հարցերով անվտանգության խորհրդների քարտուղարների հանդիպմանը։ Ու վերջում այս բոլորի դիրքորոշումը արդեն պատերազմական սպառնալիքի վտանգով ամրագրում է ՀԱՊ քաղաքական ուժերի հրամանատար Սերդյուկովը, գեներալ գնդապետ, հայտարարելով. ՀԱՊԿ-ը հայ-ադրբեջանական սահմանին հակամարտությունների մեծ պոտենցիալ է տեսնում, իրավիճակը կարգավորելու համար անհրաժեշտ է խաղաղության պայմանագիր եւ որ առանձին պետությունների փորձերը ամրապնդելու սեփական դիրքերը հարավային Կովկասում, ստանալու հասանելիություն Կասպի ծովի ռեսուրսներին ու ապահովելու իրենց ուղղակի ելքը կենտրոնական այս է։ Դրա համար ակտիվ օգտագործվում է այդ թվում հայ-ադրբեջանական սահմանի բարձր հակամարտային պոտենցիալը, իրավիճակի հետագա կարգավորման հարցում կարևոր է պահպանել խաղաղության համաձայնագրի կնքման անհրաժեշտությունը, ասում է գեներալ Սերդյուկովը։ Եթե չմոռանանք, որ Բաքվում Ռուսաստանի Դաշնության դեսպանն էլ խոսում է Մեղրիով միջազգի մասին ու պնդում, որ Հայաստանը պարտավոր է այն տալ, ապա նաև հիշենք Թեհրանից նախորդին հնչած հայտարարությունը «ամեն բան կընկնի իր տեղը»։ Ինչպես գիտեք, փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը մեկնել էր Իրան, որտեղ նրան ընդունեց Իրանի նախագահ Ռայիսին։ Ի թիվ բազմաթիվ այլ հարցերի Ռայիսին Գրիգորյանին ուղիղ ասաց. «Մենք համաձայն չենք խնդիրներ լուծելու պատերվակով օտարների ներկայությանը տարածաշրջանում եւ կարծում ենք, որ նրանց ներկայությունը ոչ միայն չի լուծելու խնդիրը, այլ ավելի մեծ խնդիր է տարածաշրջանի ազգերի եւ կառավարությունների համար», ասել է Իսլամական Հանրապետության նախագահը։ Կարծում եմ բոլորի համար նրա տված ուղերձը առնվազն հասկանալի եւ ընկալելի է, խոսքը կրկին ուղղվում է Եվրամիության դիտորդներին եւ առհասարակ Հայաստան արևմուտք հարաբերությունների։ Հիմա գալով թեմայի ամփոփման, տարածաշրջանային ինտերյուցիոնների միջև կա կոնսենսուս. Եվրամիությունը կամ Ամերիկայի Միացյալ Նահանգները տեղում ներկայություն չպիտի ունենան, ոչ Վրաստանի, ոչ էլ առավել եւս Հայաստանի միջոցով։ Ամեն ինչ պետք է պարփակվի տարածաշրջանում ու տարածաշրջանով եւ ոչ ավել։ Եվ եթե հաշվի առնենք, որ Հայաստանի Հանրապետության կախվածությունները նույն Իրանից ու Ռուսաստանի Դաշնությունից գնալով ավելանում են, իսկ ճնշումները Բաքվից ու Անկարայից չեն նվազում, հարց է առաջանում. Վախվորած հայկական քաղաքականությունը ունա կլինի հաղթահարել պատնեշն ու մտնել միջազգային օրակարգ։ Չէ՞ որ ինքը Ալիևը իր երթման ժամանակ այս հարցին ևս առադարձավ, թե ով պատահի զբաղվում է հարավային Կովկասով եւ որ դա անթույլատրելի է։ Կկարողանա Հայաստանի Հանրապետության իշխանությունը պայքարել միջազգայնացման համար եւ հայկական հարցերի եւ Հայաստանի, թե կորթեգի այսպես կոչված տարածաշրջայինացման կամ տարածաշրջանացման քաղաքականություն, ու մենք նույնիսկ կմնանք վանդակում։ Կապրենք, կտեսնենք։